Սոնա ջան, մեռա քեզ սպասելով, ո՞ւր ես։ Ասենք մինչև եկար 10 հարս հագնվեց իջավ։ Ես տենց էլ չհասկացա դու ինչ ես եկել ու էդ ինչ կարևոր բան կար խոսալու, որ չսպասեցիր վաղվան։ Ոնց ինչ կարևոր բան կար խոսալու։ Սոնա, քո համար նորմալ է այս ամեն ինչը։ Մենք միշտ իրար հետ ենք տուն գնացել, իսկ այսօր դու ինձ չսպասեցիր։ Կամ որ մի ժամ ձեր բակում կանգնած քեզ եմ սպասում, էդ նորմալ է։ Դե չեմ, չէի ուզում քո հետ տուն գայ, ուզում էի մենակ գայ։ Ու հիմա էլ լաս էի անում։ Ինչ կա դրա մեջ։ Ու վերջ։ Ուրիշ ինչ, Տյոմ։ Դե նորմալ է այս ամեն ինչը։ Տյոմ, բայց ինչը նորմալ չի։ Ո՞վ ասել, որ ես պարտավոր եմ քեզ սպասել կամ քո հետ ճանապարհ կիսել տուն գալ։ Կամ երբ դու զանգում ես, ես պետք է ամեն ինչ թողնեմ ու վազեմ քո մոտ։ Ո՞վ ես դու ընդհանրապես իմ համար։ Կուրսեցիդ։ Կուրսեցիս։ Իսկ որտեղ է գրված, որ ես ընդամենը կուրսեցուս համար պետք է այդքան բանն անեմ, հն, Տյոմ։ Ակադեմիայի կոդեքսում թե ուսման պայմանագրում որտեղ է գրված, կասես։ Որտեղ է գրած։ Ոչ մի տեղ էլ տենց բան գրած չի։ Դե ուրեմն մենք խոսալու բան չունենք, Տյոմ, բարի գիշեր։ Սոնա, խնդրում եմ, սպասի մի վայրկյան։ Արի խոսանք մի հատ։ Ախր մենք միշտ իրար հետ ենք տուն գնացել, ի՞նչ ա փոխվել, որ դու այսօր առանց ինձ ես եկել։ Ասեմ ինչ ա փոխվել, Տյոմ ջան։ Այսքան ժամանակ ուզում էի քո հետ տուն գա, հիմա էլ չեմ ուզում։ Պարզ ա։